Մենք հավաստիացնում եմ ձեզ, որ իրենք օրենքի ոչ խստությամբ պատասխանատվության կենթանի։ Բախի մտնող Կարծունիքի մարզում ժամանակ։ Ուրեմն ես շնորհակալություն, այո, ես հարցը կներեք հավելեմ, պարոն Մարսկոյան, տեսեք, այ շատ էր խոսում նախքան Մարսկոյան։ Չէ, պատասխանի առանձին։ Թույլ տվեք, հա, պատասխանեմ, պատասխան։ Ուրեմն այժմ բոլոր սյունեցիներին կոչ եմ անում, եթե կա իրականում վախի մթնոլորտը, այս պահից ի վեր ես հավաստիացնում եմ եւ որպես Սյունիքի մարզպետ կխնդրեմ, որ այսուհետ չունենան նման վախի մթնոլորտ, որովհետեւ ես պատասխանատու եմ իրենց համար, բոլոր սյունեցիների համար։ Այսինքն ով վախեցավ կարող է ազատ դիմել։ Միանշանակ ես պատրաստակամ եմ, ես ցանկացած պահի հասանելի եմ ցանկացած սյունեցու։ Այսինքն ոչ ոք չի կարող խնդիր ունենալ։ Դուք ի պաշտպան բոլորս կամ անձնապես պատրաստ եք պայքարի եւ մինչ այս էլ անձնապես ես մինչ այս էլ անձնապես սատարեմ եղել սյունեցիներին իմ հնարավորությունների չափով։ Այսօր առավել եւս որպես Սյունիքի մարզպետ ես պատասխանատվություն եմ կրում ցանկացած սյունեցու համար։ Սուրի Խաչատրյանի ավետին շատ էր խոսում Սուրի Խաչատրյանի հետ կապված։ Ուրեմն կներեք հարցը ավարտեմ, ցույլ կտակ։ Բազմաթիվ դեպքեր են ականատես եղել եւ հունիսի 1-ին իր առանձնատան մոտ տեղի ունեցած այդ արյունալի միջադեպը։ Դա կարծում եմ իրավապահ մանուկներն են։ Հիմա չէ, հարցս հետեւյալն է։ Դուք ինչ եք կարծում, ինչ ազդեցություն ունի նախկին մարզպետը։ Ուրեմն ես ասեմ, թեման փակենք։ Իմ մասով կոնկրետ որպես ես Սյունիքի մարզպետ ոչ ոք չի կարող ինձ վրա ազդեցություն ունել։ Շնորհակալություն։ Ծեծկրտուկները ալևս չեն լինել։ Եթե մենք պատժվեն օրենքի ոչ խստությամբ, եւ ես միանշանակ կլինեմ օրենքի կողքին կանոնավոր։ Պարոն մարզպետ, դուք հանդիպելու եք նոր նախին մարզպետին, որովհետեւ փոխանցում ունեք իրար տալու։ Խնդրում եմ, ինչպես չլսեցի, գնում եմ։ Նախին մարզպետին հանդիպելու եք, թե կարիքի չի։ Մի հատ ես հասկանամ մարզպետարանի գործունեությունը, հրատապ խնդիրները, հարցերը, եթե անհրաժեշտություն լինի, միանշանակ հանդիպելու եմ։ Որո՞նք են հրատապ փոփոխությունները։ Դեռ ես չգիտեմ, ես նոր եմ, գնամ հանդիպեմ։ Կադրային փոփոխություններ անել են, կադրային ջարդ լինել է։ Կադրային ջարդ հասկացողություն ես չեմ ընդունում, բայց կադրային փոփոխություններ կլինեն, իհարկե։ Մարչապետի հանձնարարականը կարող է։